Սիրողական հեծանավասպորտի և հեծանվային զբոսաշրջության ֆեդերացիան հեծանվի մասսայականացման նպատակով արշավներ է անում հանրապետության տարբեր քաղաքներում, այս անգամ հերթը Գյումրուն էր։ Երկրորդ քաղաքում արշավի իրականացման և կազմակերպմանն աջակցեց Շիրակի մարզի մշամարտի ֆեդերացիայի նախագահ պատգամավոր Մարտուն Գրիգորյանը։ Հեծանվորդներին Գյումրու երկաթգծի կայարանում դիմավորեցին ֆեդերացիայի անդամները պատգամավորի հետ։ Երթուղին, որով երևանցի հյուրերը պետք է ծանոթանային Գյումրու պատմամշակութային ժառանգությանը, մեկնարկեց հենց երկաթգծի կայարանից։ Մարտուն Գրիգորյանը, որ առողջ ապրելակերպի կողմնակից է, ողջունեց հյուրերին Գյումրիում և բարի երթմաղթեց։ Մեզ Գյումրիում հյուրեկալեց Գյումրի պատգամավոր մերդավընկեր Մարտուն Գրիգորյանը, ներկայացնելու կարիք կարծում չկա, բայց ծափահարությունների արժանի է իհարկե։ Ֆեդերացիան եկեց ես դիմավորելու, ողջունելու, նաև ասեմ, որ ես ազգային ժողովում բնապահպանության հարցերի հանձնաժողովի նախականն եմ, որը նաև միջորդեր առնչվում է, նաև որպես էկոլոգիապես մաքուր փոխադրամիջոցի հարոս, դրանով պայմանավորված ես ողջունում եմ ձեզ, ողջունում եմ ձեր սպորտաձևը, հույս ունեմ, որ ես սպորտաձևը Գյումրիում կզարգանա, նաև ձեր շնորհիվ, այսօր դուք եկել եք նաև միջորդեր հարուզելու, ով Եվրոպայի հետ կապ ունի, գիտի, որ այնտեղ քաղաքապետեր, պատգամավորներ, բոլորը օգտվում են հեծանվից և հիմնականում ես փոխադրամիջոցն են նախընտրում, այնպես որ այստեղ ես փորձում եմ, մի փոքր հատված ես էլ ձեզ քշեմ, որպեսզի մի փոքր էլ մենք հարուզենք, որ անպայման չէ ծառայողական մեքենաներով շրջել, կարելի է նաև այս տարբերակի վրա։ Միջազգային փորձից կարող ենք փաստել, որևէ գաղափարախոսության կամ երևույթի մասնակցման կարողությունը մասնակցում են հանրային հասարակության կողմից սիրված և հարգված մարդիկ, և պատգամավորի ու իր երեք որդիների մասնակցությունն արշավին ապակայում կարող է սպասված արդյունք տալ։ Իմ երեք որդիների հետ եմ մասնակցում, երևի մի փոքր հատված ես անձամբ ես էլ կքշեմ, հետո դրանից հետո մարաթոնի ընթացքում երեք տղաներս կմասնակցեն։ Այո, հայրիկս ասեց շատ ուրախացա և սիրով մասնակցում եմ։ Լավ եմ վարում հեծանիվ, այսօր էլ ապացուցեցի։ Ես շատ մեծ ուրախությամբ պետք է արձանագրեմ, որ այն քիչ մարդկանցից էր, ով անմիջապես արձագանքեց մեր խնդրանքին։ Խնդրանքը նախ եկավ գյումրեցի հեծանվորդների կողմից, որ եկեք մի անգամ էլ այստեղ աշխուժ մի միջոցառում կազմակերպենք։ Ընդհանրապես մեկ շաբաթ առաջ Երևանում կազմակերպեցինք միջոցառում, որին մասնակցում էր մոտ 500 հոգի։ Այսօր քիչ կազմով, ինչքան որ գնացքը կտեղավոր էր, փորձեցին գալ Գյումրի միայն մեկ նպատակով՝ Գյումրիում նույնպես զարգացնելու մշակույթը, հեծանվային մշակույթը, և շատ ուրախ եմ, որ արձագանքեցին տեղի տղերքից, և հատկապես պարոն Գրիգորյանը, իմ ընկեր Մկոն, Մկրտիչ Մանուկյանը, և էլի շատ մարդիկ, ովքեր որ ցանկացան, որպեսզի այո իրոք Գյումրիում զարգանա այս մշակույթը։ Գյումրիում կան իարկե ամենա կարելի ասել ադատավոր քաղաքներից մեկն է, դուք ունեք ձեր տրանսպորտի տեսակը, ունեք ձեր ֆայտոնը, բայց այսօր մենք մեր ֆայտոններով փորձել ենք մի փոքր աշխուժություն մտցնել Գյումրիում։ Հեծանվորդները եղան ազգային ճարտարապետության և Գյումրու կենցաղի, Հովանես Շիրազի, Ավետիք Իսահակյանի և այլ թանգարաններում։ Երթուղին բավականին ծանրաբեռնված էր, դիտելու և այցելելու վայրեր Գյումրին շատ ունի, վստահեցնում են երիտասարդները։ Եկել ենք Գյումրի մի խորհրդով, որպեսզի զարգացնենք, տարածենք այս մշակույթը հեծանվային մեր սիրելի մեծ հայրաքաղաք Գյումրիում։ Կարող եմ ասել, որ ամեն դեպքում իհարկե ողջունելի է քաղաքական դաշտում նաև որոշ անձանց հետաքրքրությունը, տվյալ դեպքում Մարտուն Գրիգորյանի հետաքրքրությունը այս սպորտում, և բնականաբար իր կողմից խրախուսում այս ամենի, նման ձևով դիմավորումը
Ինչը իհարկե կարծում եմ եւ համոզված եմ, որ բնականաբար իր դրական ազդեցությունը կունենա։ Շատ կարևոր է, երբ որ pedagogan պաշտոնյան կամ այլ անհատներ, ովքեր հասարակության շրջան որոշակի հեղինակություն ունեն կամ որոշակի գործերով ճանաչված են հանրության շրջանում, ցանկացած միջոցառում կնպաստի, որպեսզի նաև ինչու՞ չէ, մարդիկ ընտորինակ են։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Մարտուն Գրիգորյանին, մի անձնավորության, ով ջատակով առողջ ապրելակերպի, լինելով մշամարտի ջատակով, ինքը նաև այսօր առաջին քայլերն է անում նոր զարգացող մի ոլորտի, հեծանվային մշակույթի զարգացման առաջին գործընթացին Գյումրիում։ Շնորհակալություն Արտունին Գրիգորյան իր նախաձեռնության հյուրընկալության եւ մեր Գյումրու նորաստեղծ մասնաճյուղին ձեռք մեկնելու համապատասխան վստահ ենք հեռանկարային աջակցության համար։ Արշավի մասնակիցների ընդմիջումը եղավ տնական խոհանոցում, այստեղ մի փոքր դադարից հետո հեծանվորդները շարունակեցին իրենց երթը։ Այս ձևաչափով եւ այս եղանակին Գյումրի այցելելը բավականին հետաքրքիր եւ դիտարժան է, նշեցին նրանք։ Պատգամավորի միջնորդությամբ հեծանվային երթն ամբողջությամբ ուղեկցվեց ճանապարհային ոստիկանների եւ շտաբ բուժօգնության աշխատակիցների կողմից։